Եթե մեղավորը պատասխանել է ձեր պահանջին, ես ուզում եմ ասել, ինչ վերաբերում է իմ պարտավորությունների,
Հատկապես գիտեք, ես երբեք չեմ խուսափել ոչ թե մարդկանց, այլ գործունեության ընթացքում, այսօր էլ չեմ խուսափի, բայց ես ուղղակի չեմ ուզում, որ մենք շեղվենք քաղաքից։ Ես առաջարկում եմ այսօր դուք ու մենք կզրուցենք, զրուցեք, փորձեք իրոր աշխարհի հասցնել այն խնդիրը, որ մենք դերակատարում ենք։ Այն ճգնաժամը, այն կենսական, իրական ու կենսական նշանակության հումանիտար աղետը, որ այսօր մենք ունենք Արցախում, սա է պետք մարդկանց հասցնել։ Ես դուք միշտ սովոր եք եղել քննադատաբար հարցեր ուղղել, դա ձեր գործ։ Այսօր ես արդեն որպես պարզ քաղաքացի իրավունքներ վերապահում ես ձեզ։ Եվ մի վարկյան, իմ դիրքորոշումը ձեզ դաշտում։ Դուք բավականաչափ աշխատանք անում եք, որ այսօր առնվազն գոնե Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, մայրաքաղաքից մինչև հեռավոր դուք, իրականում տեղեկանալ ինչ խնդիր է Արցախում։ Մենք բոլոր լծակները Բայց ես ոչ թե ուզում եմ անցնել քննադատական նորից, կամ մեկս մյուսը, դա հեշտ գործ է։ Վստահեցնում եմ ձեզ, քննադատել որևէ մեկին, պատճառներին անդրադառնալ եւ այլն, սա աշխարհի ամենահեշտ գործ է։ Դրա համար իմ առաջարկն է ձեզ, շատ ավելի ակտիվ ձեր գործառույթները, ձեր գործիքակազմը օգտագործելով, լուսաբանեք Հայաստանի Հանրապետությունում, իրուր աշխարհի, հուսով եմ գործառու, ես չեմ ասում դուք մեղավոր, իմ խորհուրդն է ձեզ, ոնց որ դուք ձեր հարցերով եք ինձ խորհուրդ տալիս, այնպես, ուրակարգից։ Մենք խնդիր ունենք ամբողջ հայազգին արթնացնելու, ընդ որում աշխարհասփյուռ հայազգին, ոչ միայն Հայաստանի Հանրապետության, բոլորիս միավորելու իմ արդեն նշած երկու դիրքորոշումը որպես համազգային դիրքորոշում հստակ արտահայտելու համար։ Բոլորիս խնդիրը դա է։ Դա աստված, մենք կարողանանք այս խնդիրները հանգուցալուծենք, մենք դառնանք ավելի հանգիստ իրավիճակում, վստահեցնում եմ ձեզ, մեղավորներ հայտնաբերելու պատասխանատվության ենթարկելու ժամանակ միշտ լինի։ Ձեր արդյոք Միսային իրագործիչ է դա, որ համանդրությամբ սահմանված հեծանյա ժամկետը լրաց է, ինֆորմացիա միշտ ուշ է մտել առանցից։ Արցախի հարցում ես չեմ ուզի անհամեստություն անել, դե ես եւ պաշտոնավարման ընթացքում եմ, եւ պաշտոնավարումից հետո ինչպես է ուղղակի եղել, կամ մշտապես կամ։ Պարոն Դավթյան, խոսակցություններ կար նաեւ, որ դուք գնալու եք Արցախ եւ այնտեղ գլխավոր դատախազի պաշտոնը զբաղեցնել, դուք էլ այդ դյուրերը չէիք քերքում, ինչու այնպես ստացվեց, որ դուք չմեկնեցիք Արցախ եւ չզբաղեցիք։ Ես Արցախ շատ եմ մեկնել իմ պաշտոնավարման ավարտից հետո, մի քանի անգամ Արցախում եղել, մշտապես եմ պատրաստակամություն հայտնել եւ հանրային ծառայության մեջ, ընդ որում ցանկացած այդ ձևաչափով իմ ծառայությունները մատուցել Արցախի ժողովրդին եւ իմ ծառայությունները մատուցել եւ մատուցում եմ Արցախի ժողովրդին։ Գլխավոր դատախազի պաշտոնը ինչու եղավ, որ պաշտոնն էական չէր իմ համար, ամենատարբեր քննարկումներն էին եղել, բայց հավատացնում եմ ձեզ, Արցախի ժողովրդին ծառայելու համար այսօր մենակ գլխավոր դատախազի կամ որևէ այլ բարձր պաշտոնը չի կարող։ Ձեր անձնական հետաքրքրությունն է։ Ինչի հանրային պահանջը։ Այո, կա։ Ես կարծում եմ, թե դա էական է։ Այո, եղել են առաջարկներ, բայց մի կողմից դրանք չեն ընդունվել, ես այսօր Հայաստանի Հանրապետության պարզ քաղաքացի եմ, կանգնած իմ ազգի մեջ, կանգնած, ես ասում եմ, մինչև այսօր։ Պարոն Դավթյան, վերադառնալով այսօրվա օրակարգին, հա, ձեր ներկայությունը ի վերջո ում է ուղղված եւ այս համախմբումը, հա, ձեզ կառավարությունը պիտի լինի դեսպանատներին, դուք ինչի համար եք եկել։ Ներկայությունը աջակցությունն է Արցախի ինքնուրերի երկբայրներին, իմ ներկայությունը իմ բոլորը կոչն է իմ բոլոր հայրենակիցներին Հայաստանի Հանրապետությունում, նաեւ Հայաստանի Հանրապետությունում, որ
կարիք ունենք համազգային ամբողջական դիրքորոշում արտահայտելու արդեն նշած երկու հարցերի շուրջ։ Մենք միշտ լինելու ենք Արցախի ողքին, ու Արցախը չի լինելու արդեն ժամանակ։ Այդ վստահությունը ձեզ որտեղից պարոն Դավթյան, երբ ՀՀ իշխանությունները հայ լինելուց։ Միայն հայ լինենք ենք, հայ մենք էլ չենք ուզում Արցախը տեսնել Ադրբեջանի կազմում, բայց ՀՀ իշխանությունները արդեն որերորդ անգամ է հայտարարում են, որ ճանաչում են Արցախի ամբողջականությունը 56,640 կիլոմետր տարածքով ներառյալ Արցախի հանրապետությունը։ Ճիշտ եք ասում, ես էլ չեմ հավատում, որ աշխարհում կգտնվի մի հայ, որ ուզի որ Արցախը գտնվի Ադրբեջանի կազմում։ Հենց դիլեմման դրա մեջ է, մենք ազգովի դա պաստորեն չենք ուզում, բայց գործով արդյունքները չեն տեսնում։ Դա նշանակում է մենք միասնական չենք։ Բարձր բողոքի ձայն, որ ժողովուրդ հայություն և գործընկերներ կամ աշխարհի այլ բնակիչներ, տեղեկացեք, որ մենք հումանիտար աղետի մեջ ենք գտնվում։ Իմ գնահատմամբ դա որոշակի ազդեցություն արդեն ունենա։ Իմ գնահատմամբ ամենատարբեր դերակատարների կողմից որոշակի թեկուզ շատ սկսլուրտ է սպարետրության, բայց իմ կարծիքով ուզումի փոփոխություն։ Հայլերին ենք ակնկալում ենք, և եթե մենք շարունակենք այն մշած ամբողջական և հստակ համազգային ներդրումը արտահայտել, մի վարկյան չհասկացեք, չի ուշանալու։ Ծանր է մեր իրավիճակը, բայց այսօր երկիր մոլորակի վրա հայկական երկիտությունն է։ Մենք պետք է շնորհակալ լինենք Աստծուն այդ վաղվա անելիքների մասին։ Շատ ընդունում ամենատարբեր գործընկերների ոչ միայն ռուսաստանի, այսօր է լինել, որ բարեկամական ընկերական կապերը շարունակվում են։ Ամենօրյա մեր շփումների իմ հիմնական նպատակը Արցախում ստեղծված իրավիճակը բարձրացնելն է, տեղեկացնելն է։ Եթե նոյեմբերի 9-ի հայտարարության պահանջները լիորժեքորեն կատարված լինեին, այսօր մենք առնված երկրորդ չէինք։ Դա արդեն ձեր հարցի պատասխանն է, ուրախ եմ։ Բայց միևնույն ժամանակին իմ համար ակն հայտ է, որ այսօր առնվազն հատուկ պատրաստություն չէ այս երկուսից հայտնի դարձ։ Արցախի մեր ծնողները և ղեկավարները, որ անվտանգ ապրում են, մենք չենք կարող մեր երախտությունը ունենալ սակայն խաղաղապահ։ Այլ բան է, այստեղ էլ ենք ունենում քաղաքացիությունը, որքան մեր դիրքորոշումը, որքան մեր բարձրացած ձայնը համազգային կլինի, այդքանով նաև մենք ականատեսի կլինենք նաև մեր ռազմավարական գործունեությունը։ Առաջարկում եմ այդ հրաշալի ծրագիրը։